երբ Ապրիլյանն է, մենք նաև ունենք արդեն 44-օրյա պատերազմը մեր հետևական հետևանքներով։ Այսօրը ինչ է նշանակում ձեզ համար, մենք դասեր քաղեցինք Ապրիլյանից, արդյոք եթե ունենք այսպեսի արդեն 44-օրյա պատերազմ։ Սեր ողքում և պարտանում ենք մեր քաջարի զինծառայողներով, ովքեր կատարելով խնդիրը նահատակվեցին անվայրենիքի և ապրիլյան քառորդյայի և 44-ը պատերազմի ընթացքում։ Իհարկե ապրիլյանից դասեր եթե քաղած չլինեինք, այս 44-օրի հերոսամարտը ինձ թվում է այլ երկ կունենաք և այլ ժամկետներում։ Ինչ է նշանակում այս երկը, արդյոք ողբերգական չէ, դրանց ավել ինչ վատ երկ պետք ունենայինք։ Առաջինը մենք կարող ենք կորցնել ամբողջությամբ Արցախը, երկրորդը կարող է դառնալ 15 կամ 20 օրվա ընթացքում։ Արդյունքը դա էր։ Պարոն Դավթյան, պաշտպանության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ապրիլյան քննիչ հանձնաժողովի մասին խոսելիս նշել է, որ այնտեղ հետաքրքիր բացահայտումներ կան ձեր մասին, որովհետև դուք թերացել եք և պետք է պատասխանատվության ենթարկվեք, դուք ինչ կարող եք ասել, ինչի մասին է խոսքը և 2016-ի քառորդյա պատերազմի ժամանակ դուք ինչ թերություններ եք ցույց տվել։ Ոչինչ չեմ կարող ասել, որտեղ չունեն ոչ նյութը, մեկնաբանություններ չկա։ Ձեզ ինչ հարցեր են ուղղվել այդ դրա վերաբերյալ, դուք հրավիրվել եք հանձնաժողով։ Ռեալ հարցը դավակուղել հանձնաժողովի անդամներին, որտեղ տվել են հարցեր։ Այս ձեզ են մեղադրում։ Պարոն Դավթյան, գլխավոր շտաբում իրավիճակը կարծեք չի հանգուցալուցում, հիմա ինչպես է, երեք գլխավոր շտաբ, թե ամեն դեպքում իրավունքի ուժով դուք եք, ով է ընտեղ հիմա գլխավոր։ Գլխավոր շտաբում իրավիճակը հանգուցալուցված է, որևէ խնդիր չկա, բնականան գլխավոր շտաբը աշխատում է։ Իսկ դատարանի որոշումը։ Դատարանի որոշումը և մեկնաբանությունը իրավաբանների կողմն է, որոնք իրական չէր տեսակետից կատարվում են մեկնաբանությունը։ Պարոն Դավթյան, ինչպես եք աշխատում այն զինվորականների հետ, որոնք միացել են Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին, խնդիրներ չկա նրանց հետ կապված։ Շատ լավ եմ աշխատում, որովե խնդիրներ չկա, որտեղ կոլեկտիվ աշխատում եւ կատարում ենք խնդիրները, որոնք դրված են գլխավոր շտաբի առջեւ։ Քաղաքական էր այդ հայտարարությունը փետրվարի 25-ի, պարոն Դավթյան։ Առանց մեկնաբանությունների։ Ինչու՞։ Քարոլյան, հիմա ապրիլյան դեպքերը ռազմական բախում են, թե պատերազմ, այդ 44-օրյա պատերազմից հետո ինչ եզրահանգման ենք գալիս, ինչպես մորակենք քարոլյան։ Քարոլյան մարտական գործողություն էին։ Պատերազմ չի կարելի մորակել քարոլյանին։ Դասական գնահատում ոչ։ Ինչու՞։ Ժամանակին ասում ենք քարոլյա պատերազմ կամ ապրիլյան պատերազմ։ Ասում ենք դրամապարտացեք անդրագիտարաններին, որոնք տրված են պատերազմի բնորոշումը։ Բոլոր հարցերը կպատասխանվի գիտությամբ։ Իսկ այսօր ինչպես է գնահատում ռազմաքաղաքական իրավիճակը, մեր սահմանների հետ կապված իրավիճակը։ Ընդհանրապես տարածաշրջանում իրավիճակը բավականին լարված է։ Սահմաններում հարաբերական կայունություն է, միջադեպեր որպես այդպեսի գրեթե չեն կիրառվում, սակայն ընդհանուր լարվածությունը, որը կա, չարնակում և դահազդեցություն ունենում և սամանային ծառայության և ընդհանուր նաև մեր առերը կյանքի վրա։ Պարոն Դավթյան, վարչապետը ասում է, որ պետք է մենք վերանայինք մեր կեցվածքը տարածաշրջանի պետությունների նկատմամբ և որքան մենք ենք նրանց թշնամի դիտարկում, այդքան իրենք են մեզ թշնամի դիտարկում, ինչ ասել վերանայել կեցվածքը, օրինակ հիմա մենք հայերս, ադրբեջանցիների, թուրքերի, որորտեղից ամենօր մեզ ոչնչացնելու, Երևանը գրավելու, Զանգեզուրը գրավելու կոնչեր են հնչում, մենք մեր կեցվածքը ինչպես վերաձևակերպենք, որ այս երկրի ռազմաքաղաքական ղեկավարության սրտով լինի։ Վարչապետի հասածները գլխավոր շտաբը չի մեկնաբանում։ Այս նա ասում է, որ մեր առանցքային թշնամիների նկատմամբ մեր վերաբերմունքը փոխենք, դուք ստեղ խնդիր չեք տեսնում։ Գլխավոր շտաբը վարչապետի հասածները չի մեկնաբանում։ Պարոն Դավթյան, ի վերջո Իսկանդերը կիրառվել է, թե չէ, դուք ինչ կարող եք ասել։ Ոչինչ չեմ կարող ասել։ Ինչու՞։ Որովհետև հարաբերական ենթակա չունեմ։